Lur! Lur! Ես դասախոսի գործն եմ գործիչ, արտնանում ես առավոտը, Արարատյան դաշտի լուսապայծար առավոտներից մեկը։ Նստում ես երթուղային ամենապիկ ժամին, քեզ զգում ես սպոնսոր պիկովայա դամը, մտնում ես ինստիտուտ, միջանցքներում Շիրվանզադեի քաոսը, նայում ես երեխեքի դեմքին, ոնց որ Դաստայևսկու իդիոտը լինեն, դաս ես հարցնում, ձեն չկա, մերտվույ դուշի, նույնիսկ աղջիկները ձեր չեն բարձրացնում, ասում եմ, այ աղջիկներ ջան, ինչի ձեր չեք բարձրացնում, դուք կրնատ աղջիկը չեք, քննություններից ոչ մեկի կտրել չի լինում, մեկը Զևսի որդին ա, մյուսը Մորգանի խնամին ա, աշխատել չի լինում, ախրետքան էլ ասում եմ, այ երեխեք ջան, եթե գլուխ եք սովորում, գլուխները չի մտնում, սովորեցեք պարբերություն, ձեր համար ինչ տարբերություն, չէ, ես գործն էլ գործ չի,